Բարև ձեզ, ժողովուրդ ջան, մի քիչ մի քանի վարկյան սպասենք ու սկսենք։ Այսօր շատ կարևոր օր է եւ շատ կարևոր իրադարձություններ տեղի ունեցան նաեւ, որոնք որ ըստ էության այնուամենայնիվ չեն կարող խամրել օրվա խորհուրդը։ Եվ դրա համար հենց օրվա խորհրդով էլ որոշել եմ սկսել մեր այսօրվա ուղիղ եթերը։ Ինչպես տեղ եկեք հիմա զուգահեռաբար ուղիղ եթերով ընթանում է նաև Ռոբերտ Քոչարյանի դատավարությունը այդ գործի, շատ խորհրդանշական, բացասական խորհուրդ ունեցող իհարկե, որով է տեղի ունենում, այսինքն տեղի ունեցողն է բացասական։ Եվ մի խոսքով սկսենք, ընթացքում արդեն կմիանան մնացած արդեն բավականաչափ մարդ կա։ Նախ ամենաառաջինը այսօր Շուշիի ազատագրման 28-ամյակն է, ես շնորհավորում եմ բոլորիս հետ կապակցությամբ, Հայաստանի Հանրապետությունը 28 տարի առաջ սկսեց դուրս գալ պարտվող, չնայած դրանից առաջ էլ էր արդեն այդ ընթացքը սկսել, բայց հիմնովին հիմնավորվեց, որ մենք այլևս պարտվող ժողովուրդ չենք, մենք սարերում ապրող ու այդ սարերից կռիվ տվող ժողովուրդ ենք, այդ սարերի համար կռիվ տվող ժողովուրդ ենք ու մեզ որևէ ձևով հնարավոր չի լինելու կասեցնել։ Սա շատ կարևոր արձանագրում էր։ Դա արեցին թվով շատ քիչ մարդիկ, դրան մասնակցեցին Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կամ բնակչության կամ հայ ազգի շատ ցածր տոկոսը, բայց այնուամենայնիվ այն, այսպես ասած, առյուծ տղերքը դաշտում էին ու կարողացան հիմնովին մեզ ազատել պարտվողի, հողեր տվողի, մորթվողի կարգավիճակից ու Փարիզ բունի մաստով քաղաքական իրողությունները սկսեցին օր-օրի փոխվել ռազմաճակատում, հենց քաղաքական իրողությունները, հենց սա աշխարհը սկսեց հաշվի նստել այն Հայաստանի հետ, որի այսօրվա ղեկավարը մի քանի օր առաջ ասաց Հայաստանը ճկլասի երկիր է։ Այդ ճկլասի երկրից երկիրը սկսեց հաղթահարել իր ողջ, այսպես ասած, այդ ճկլաս լինելու այդ կոմպլեքսը, որը որ այսօր մարդիկ ասում են այդպես։ Այսօր ես ուզում եմ առաջնային շնորհավորել Շուշիի ազատագրման կապակցությամբ Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, Լևոն Տեր-Պետրոսյանին, քաղաքական այն ժամանակվա քաղաքական ու ռազմաքաղաքական ղեկավարությանը, որոնք որ ըստ էության իրենց ուսերի վրա տարան այդ ողջ պատասխանատվությունը։ Ես այսօր ցանկանում եմ առաջնային կարգով շնորհավորել այս իշխանությունների թիրախ դարձած գեներալ Օգանովսկուն, գեներալ Խաչատուրովին, գեներալ Վիտալի Բալասանյանին ու մնացած բոլոր այն գեներալներին, որոնք այսօր Հայաստանի Հանրապետության դասալիքների իշխանության կողմից հետապնդվում են։ Շնորհավոր պարոնայք, ես ինչ որ առումով պատկերացնում եմ, չնայած չեմ կարող ամբողջապես պատկերացնել, թե ինչ եք դուք արել, ու ես խոնարհվում եմ ձեր բոլորի առաջ, դուք այս ազգի իրող կենթանի լեգենդներն եք ու այս ժողովուրդը դեռ պետքա ձեզ շնորհակալություն հայտնի դրա համար։ Վստահաբար այդ օրը գալու է, հատկապես հիմա, երբ որ լավի ու վատի համադրությունը այնքան պարզ է, որ մենք տեսնում ենք, թե ովքեր ինչ են արել ու ինչ են անում Արցախի համար։ Այսօր մենք վիճակը շատ ավելի վատ է, թե բանակցային սեղանին, թե ռազմաճակատում, թե արտաքին քաղաքական համատեքստում։ Ես ցավում եմ, որ այդպիսին է վիճակը, բայց մենք բոլորս դրա համար պատասխանատու ենք, այդ թվում նաև դուք շատ սիրելի ու շատ հարգելի պարոնայք, ու հուսով եմ, որ այդ պատասխանատվությունը, որը որ այսօր նաև մեր վրա է այս ամեն ինչը լուծելու, մենք միասին կարողանանք շատ արագ իրացնել ու այս դասալիքներին հեռացնել Հայաստանի Հանրապետության իշխանությունից։ Այսօրվա իշխանությունը, անկախ նրանից, որ ես լավ տոնով ենք սկսում,
հենց այս օրով, հենց այս օրով դատում է Արցախի հերոսներից մեկին։ Դատում է Շուշի ազատագրմանը ներդրում ունեցած գեներալներից երկուսին՝ Սեյրան Օհանյանին եւ Յուրի Խաչատուրովին։ Այս այս իշխանության այս այսպես ասած, ça la շատ լուրջ խորհուրդ է սա, որը որ մենք բոլորս պետք է հասկանանք եւ որը որ մենք բոլորս պետք է այսպես ասած, մեզ համար սա պետք է լինի ուղենիշ։ Էս է այս իշխանությունը, այս իշխանության արած մաքսիմումը կարող է սա լինել, ու այս իշխանությունը այո, ատում է քաղաքական դաշտում առկա բոլոր այն մարդկանց, որոնք որ այս կամ այն կերպ ներդրում են ունեցել Արցախի հարցում։ Այս իշխանությունը ատում է գեներալներին, այս իշխանությունը ատում է զենք բռնած տղամարդկանց, այս իշխանությունը ատում է այն տղամարդկանց, որոնց տղամարդ լինելը ապացուցվել է կյանքի ու մահվան մրցավազքում, որոնց տղա լինելը ապացուցվել է ոչ թե Նիկոլ Փաշինյանի եւ իր թիմի 90%-ի բանակից փախնելով, այլ բանակը կայացնելով։ Ու մենք այսօր ցավոք սրտի գործ ունենք այ 28 տարի առաջ Շուշի ազատագրած ազգը, Շուշի ազատագրած ժողովուրդը այսօր գործ ունի դասալիքների, վախկոտների, բանակից փախածների իշխանության հետ։ Ու մենք այսօր սա մեզ համար ու մեր բոլորի համար, իմ խորին համոզմամբ, լուրջ մարտահրավեր է, որը որ մենք առաջնայինը պետք է դարձնենք։ Եկեք այսպես ասենք, այլևս ոչ մի Շուշիի ազատագրման օր եկեք չնշենք այս իշխանությունների օրոք։ Եկեք չնշենք այն իշխանությունների օրոք, որոնք գեներալ բռնող են, որոնք ռազմական գեներալներին, Օգանովսկու նման գեներալին անվանարկող են, որոնք բանակից փախած են 90%-ը, որոնք ընդհանրապես հեռու են ռազմական գործից ու առավել եւս տղամարդկային հատկություններով տեսնում ենք ինչպիսին են։ Այսօր մենք շատ լավ տեսանք դա։ Ու հազար ամոթ այն իշխանությանը ու երբևէ նաև ապագային իշխանություններին, ովքեր որ կկարողանան Շուշիի ազատագրման օրը դատել Արցախի հերոսներին, Շուշիի ազատագրման օրը Շուշին ազատագրողներին բան տարկել, հազար ամոթ այդպիսի իշխանությանը, այդպիսի իշխանության մաքսիմումը, ինչը որ կարան անեն, այ մենք տենում ենք պարլամենտում, տեսնում ենք բոլորը, թե ինչ կարա այս իշխանությունն անի։ Էնպես որ անկախ նրանից, թե ինչքանով է Նիկոլ Փաշինյանը որոշել, որ ինքն ինչ ուզի է դել բանակցելու է, մի քանի ամիս առաջ նա ասում էր, որ ես բանակցելու եմ ու բանակցում եմ այն, ինչ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն ուզեն։ Հիշում եք հրապարակից, որ եկավ ու ասեց, որ այ ես կբանակցեմ միայն այն փաստաթուղթը, որը որ դուք ինձ կլիազորեք բանակցել։ Այն օրը ազգային ժողովի ամբիոնից Նիկոլ Փաշինյանը շատ հստակ ասաց, որ ինքը բանակցում է այն, ինչ պետք է, ինչ պետք է, այն էլ բանակցում ենք։ Ուղղակի հարցը այստեղ շատ կարևոր է ու հետևյալն է. իսկ ում է պետք։ Իսկ միգուցե դու բանակցում ես այն, ինչ որ Ալիևին է պետք։ Այստեղ կասկած չկա, որ դու բանակցում ես այն, ինչ Ալիևին է պետք։ Բայց անկախ դրանից, պարոն Փաշինյան, ես ձեզ վստահեցնում եմ, մենք դա թույլ չենք տալու։ Եվ այո, երիցս կրկնվեմ, Արցախը երբեք ի հեճուկս ձեզ եւ ի հեճուկս ձեր կիրթ ընկերոջը Ալիևին, Արցախը երբեք չի լինելու այլևս Ադրբեջանի կազմում։ Ու դա դուք չէ որ որոշելու եք։ Աստված մի արածե, որ պատերազմ սկսես, դուք մի րոպե չեք շարունակելու նստել վարչապետի աթոռին, ու դուք էլ լավ դա գիտեք։ Ու դա գիտեն բոլորը։ Ու ասում եմ, նորից եմ կրկնում, չի թույլատրվելու Արցախը հանձնել Ադրբեջանին։ Այն ինչ որ ուզում եք դուք, պարոն Փաշինյան եւ ձեր կիրթ ընկեր Ալիևը, սա չի լինելու։ Ու չմտածեք, որ այն ինչ պետքա դա էլ բանակցում եք։ Այդ ձեզ է դա, ձեր կարծիքով դա, ձեր ու Ալիևի կարծիքով է դա ձեզ պետք ու դուք դա բանակցում եք։ Բայց ես ձեզ վստահեցնում եմ, պարոն Փաշինյան, որ այդ ինչ որ պետքա դա էլ բանակցում ենք ասածը վաղը մյուս օրը քրեական գործի մաս է դառնալու, կհասկանանք հենց այդ ու՞մ էր պետք, որ դուք դա բանակցում եք։ Այսքանը, նորից շնորհավորում եմ բոլորիս Հայաստանի Հանրապետության տղամարդկության ու ինքնասիրության վերականգնման օրվա կապակցությամբ։ Մենք այս օրը կարողացել ենք անել այն, ինչ որ դարերով մեզանից մենք զրկված ենք եղել դրանից, ինչից դարերով զրկված ենք եղել։ Էնպես որ այսօրը առաջինը այս օրն է, ժողովուրդ ջան, այսօրը առաջինը այն օրն է, որը չի կարելի ստորադասել ցանկացած խուժանության, ցանկացած ազգային ժողովի ու ոչ միայն ազգային ժողովի խուլիգանությամբ, այն ինչ որ մենք տեսանք։ Հիմա ասենք մյուս թեմաներին, նորից երբեք չմոռանալով որվա խորհուրդը, որովհետև ես այսօր հենց սկզբից ուզում էի այս տոնը շնորհավորել ու անգամ պատրաստել էի շատ կարճ տեքստ, որի մեջ կար հարցադրում, որը որ չկարողացա անել, քանի որ տեղի ունեցան հայտնի իրադարձություններ, բայց ես կցանկանամ դա հիմա ասել։
ես գրել էի հետեւյալը, շնորհավոր տոնդ Հայաստանի Հանրապետության ու հայ Հայաստանի Հանրապետության քաղաքացի ու հայ մարդ, քանի որ 28 տարի առաջ այս օրը տեղի ունեցավ այն, ինչը որ միջև այդ մեր մեջքը, ինչի բացակայությունը որ միջև այդ մեր մեջքը ծռել էր։ Ու մի հարցադրում էի արել, արդյոք կմտածեին Շուշին ազատագրող տղերքը, որ 28 տարի հետո դասալիքները իրենց հերոսներին կբանտարկեն։ Արդյոք կմտածեին Շուշին ազատագրող, արդյոք օրինակ այդ լեգենդար հրամանատարները, նաև զոհված լեգենդար հրամանատարները կպատկերացնեին, որ 28 տարի անց այդ արյուս տղերքի արածը ինչ որ ղզիկներ գալու են, բանակից թռածներ գալու են ու այս են սարքեն։ Ես վստահ եմ, որ չեն պատկերացնի։ Ես վստահ եմ անգամ, որ այդ ժամանակ այդ տղերքից որևէ մեկին ասեին, որ 28 տարի հետո Նիկոլ Փաշինյանը անուն ազգանունով դասալիքը լինելու է ազգային ժողովի, Հայաստանի Հանրապետության վարչապետ, կամ դասալիկ Արադ Միրզոյանը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ, կամ դասալիկ Տիգրան Ավինյանը Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ, կամ դասալիկ այն պատգամավորները, որոնք բանակից ճողոպրել են տարբեր փողերով ու տարբեր հիվանդություններով, կամ Սկոլիոզ Ռուստամ Բադասյանը կլինի նախարար, այդ տղերքը չէին հավատա։ Այդ տղերքը չէին հավատա։ Կամ հավատալու դեպքում շատ ավելի վատ բան կանեին ու միգուցե իրենք չթողեին, որ հասնեինք ստեղ։ Այսքանը, մի քանի օր առաջ, ժողովուրդ ջան, ուրեմն այդ շատ կարևոր բան տեղի ունեցավ, Freedom House-ը հրապարակեց մի զեկույց, որտեղ Հայաստանի Հանրապետության քաղաքական վարչակարգին գնահատականներ էին տրված, որտեղ որ չափվում է ժողովրդավարության քանակը, ժողովրդավարության վիճակը, իշխանությունների ունեցած ըստեյության հեղինակությունը եւ այլն եւ այլն եւ այլն։ Ու որպեսզի պատկերացնեք, թե Freedom House-ը ինչ կարույց է, նախ ես սկսեմ նրանից, թե Freedom House-ը ում կողմից է ֆինանսավորվում, ինչ ֆինանսավորում ունի ու որտեղ է ըստ էության նստած Freedom House-ի հիմնական հովանավորը։ Դա Open Society Foundation-ի կամ բաց հասարակությունների հիմնադրամի Ջորջ Սորոսի կողմից ֆինանսավորող կառույցի կողմից ֆինանսավորող կառույց է, որը ըստ էության, որին զեկույցները գրում են տեղական մարդիկ, ստեղից տալիս են ընդդեղ, իրենք տալիս են ընդհանուր զեկույց։ Ու Freedom House-ը բնականաբար 90%-ով կանխակալ վերաբերմունք ունեցող կառույց է Հայաստանի Հանրապետության ներկայիս իշխանությունների նկատմամբ, եւ անգամ այն, որ Freedom House-ը ունի նմանատիպ կանխակալ վերաբերմունք, անգամ այն, որ Freedom House-ը ըստ էության այստեղ իշխանության փայատեր է, ինչպես ասում են իմ ընկերներից շատերը, ըստ էության Freedom House-ը ունի նաև Հայաստանում բավականի մեծ ազդեցության լծակներ, ունի նախարարներ, ունի պատգամավորներ եւ այլն եւ այլն եւ այլն, բայց այնուամենայնիվ Freedom House-ը ըստ էության արձանագրեց շատ կարևոր մի հանգամանք, որը ես արդեն մի քանի ամիս անընդհատ ասում եմ, որ Հայաստանում գործում է կայուն զարգացող ավտորիտարիզմ, պարզապես տերմինի մի տարբերությամբ, որ Freedom House-ը ֆիքսել էր Հայաստանը որպես կիսակոնսոլիդացված ավտորիտար համակարգ։ Ու այդ կիսակոնսոլիդացված ավտորիտար համակարգը ըստ էության այլևս արևմտյան երկրների կողմից Հայաստանի Հանրապետության քաղաքական վարչակարգին տրված գնահատականն է։ Ու այն, որ Նիկոլ Փաշինյանը խոսում է, որ մենք բաստիոնն ենք, մենք ժողովրդավարության կենտրոնն ենք, մենք աշխարհում ճառագում ենք այդ ժողովրդավարությունը եւ այլն, ըստ էության անգամ իր տերերը Ջորջ Սորոսի Freedom House-ի գլխավորությամբ ֆիքսեցին, որ նման բան գոյություն չունի։ Հակառակը, Հայաստանը կիսակոնսոլիդացված ավտորիտար քաղաքական վարչակարգ ունեցող երկիր է։ Եվ Վրաստանի կողքին մենք դարձանք բաց մանուշակագույն գույնով երևացող երկիր։ Իդեպ շատ կարևոր մի արձանագրում, նախորդ իշխանությունների օրոք, նախկինների օրոք, ինչպես ասում են Սերժի Վախտ եւ դրանից առաջ միգուցե, Հայաստանի Հանրապետությունը Freedom House-ի սանդղակներով, Freedom House-ի տրված քարտեզներով չի եղել կիսակոնսոլիդացված ավտորիտար համակարգ։ Հակառակը, եղել է ըստ էության այսպես է համարվել հիբրիդային ռեժիմ կամ էլեկտորալ ժողովրդավարություն, որոնք խիստ տարբեր են նրանից, ինչ որ մենք ունենք հիմա։ Այսինքն փաստացի այսօր անգամ Նիկոլ Փաշինյանի տերերը ըստ էության ֆիքսեցին, որ մենք մեր երկրում գործում է կիսաավտորիտար, այսինքն կիսակոնսոլիդացված ավտորիտարիզմ։ Ու այստեղ խնդիրը այդ կիսաբառը ավտորիտարիզմին չի վերաբերվում, սա շատ կարևոր է։
Կիսաբառը վերաբերում է կոնսոլիդացվածությանը, այսինքն ինչ է նշանակում սա։ Երբ որ ուժային կառույցները ամբողջական կոնսոլիդացվում են ավտորիտարիզմի տակ, դա լինում է ամբողջապես կոնսոլիդացված ավտորիտարիզմ, ոնց որ օրինակ Ադրբեջանում է։ Եվ ես մի քանի ժամանակ առաջ սրա մասին մենք երբ որ խոսում էինք, մեր իմ գործընկերներից մեկը շատ կարևոր բան ասաց, որ Աննա Հակոբյանը եւ Նիկոլ Փաշինյանը Հայաստանը ըստ էության շատ մոտեցնում են Ադրբեջանին։ Եվ երբ որ այս ընթացքը արդեն գնաց ավելի շատ ու ավելի արագ տեմպերով, մենք հասկացանք մի բան, որ այո, ըստ էության մենք գնում ենք անգամ մենակ պաշտոնն է պակասում Աննա Հակոբյանին այս պահին։ Ու այս պահին ֆիքսենք շատ հստակ, որ անգամ ամերիկացիները այս քաղաքական վարչակարգին, որն իրեն մեջտեղից ճղում է եւ հայտարարում է, որ ինքը ժողովրդավարության բաստիոնն է, հրճակեց ըստ էության ավտորիտար համակարգ, որը որ գնում է ամբողջական կոնսոլիդացիայի։ Իսկ դա լինելու է այն դեպքում, երբ որ համադրական դատարանը դատարանի վրա հարցակումները բավարարվեն, երբ որ մարդկանց պետական ռեկետ անելու այդ օրենքը հայտնի, ընդունվի ազգային ժողովում այսօր տեսակ դրա հետևանքով ինչ եղավ։ Ու ամենակարևորը, երբ որ բոլոր քաղաքական այլախոհները Նիկոլ Փաշինյանի ըստ էության բոլոր ողջ քաղաքական այլախոհությունը, այսպես ասած, ճնշված լինի։ Բայց դա իհարկե թույլ տվողներ պետք է լինեն, ես կարծում եմ, որ շատերը թույլ չեն տալու դա, որ տեղի ունենա։ Ու այս համատեքստում նաև, հա, հիշում եք, այդ նաև ուզում եմ սամագոնին կարճ անդրադառնալ, որովհետև այս շատ կարևոր է իմ համար այս թեման, նաև ոչ միայն սամագոն, ուրեմն վերջին 4 օրեր, վերջին մի շաբաթվա մեջ Նիկոլ Փաշինյանի ընտանիքի գլխին կուտակվել են այնպիսի սև ամպեր, որոնք որ ըստ էության որևէ ձևով հետ գնալու, այսպես ասած, նշաններ չունեն։ Առաջին, պարզվեց, որ աներձակ հրաչը բան է անում, հա, սիգարետա կոնտրաբանդայով տանում, չհետքվեց որևէ ձևով, որևէ հիմք, որևէ ոչ մեկ չասեց, լավ է, սիգարետը վերջումն էր, որ բան արվեր։ Երկրորդ բանը, փուլը որները, տեղ պարզվեց, որ Նիկոլ Փաշինյանը տարբեր մարդկանց մարդ եղավ, այսինքն Միքայել Մինասյանը կոնկրետ, որ դուրս եկավ, ասեց, ախպեր, այս մարդը ինձ առաջարկելա տալ գումար, ու այդ գումարի դիմաց ստանալ անձնական ազատություն ու չբռնվելու երաշխիքներ։ Սա էլ որևէ կերպ չհերքվեց, ավելին, դրանից առաջ Արտուր Վանեցյանն էլ ասել, որ հանդիպել են Նիկոլ Հերամանգով եւ այլն եւ այլն։ Սա երկրորդն էր, որ շատ հետաքրքիր ձևով տեղի ունեցավ այդ սկանդալը։ Սա էլ փորձեցին, այսպես ասած, փակել, փորձեցին տարատեսակ այդ հարցակումներով եւ այլն անել։ Ու այս ամեն ինչի ֆոնին մենք տեսանք, օրինակ, հարբած եթեր մտնող առաջի երկրի առաջի դեմք ու նաև երկրի առաջի դեմքի տիկին։ Դրանից հետո այդ սամագոնի նկարը, ես անկեղծ պետք է լինեմ, ես այդ սամագոնի նկարը մի շաբաթ, երկու շաբաթ առաջ ունեի, որ ցույց էին տվել, ես ասում եի, լավ, անկեղծ, իրոք սա հիմա անտեղ է, ես գիտեմ դա ինչի է բերվել եւ այլն, իրենք են, իդեպ ասեմ, սա ամենայն պատասխանատվությամբ դա բերվել, դա գնվել է Բելարուսից, ասեմ ավելին, հա, որ Բելարուսից է գնվել, դա գնվել է հատուկ Նիկոլ Փաշինյանի համար, դա գնվել է հատուկ Նիկոլ Փաշինյանի հյուրերին, Նիկոլ Փաշինյանի կողմից օղի թորելը ցույց տալու ու այդ թորած օղին հյուրասիրելու համար։ Այնտեղ մարդիկ, որոնք որ մեղմ ասած կասկածելի արդեն շատ մոտ անցյալ ունեն կասկածելի, սկսեցին պնդել, որ դա բան է, դա հին է, դա Սերժի ժամանակվանն է, դա Սերժն է, անգամ Արման Բաբաջանյանի կայքը ինչ որ հոդված գրեց, որտեղ որ ասում էր Իջևանի բանը ուրիշ է, էսի ուրիշ է եւ այլն, այսինքն հասկանում եք, մենք գործ ունենք մարդկանց հետ, որոնք նախ ընտանեկան կազմակերպված թալանան սկսել, սա առաջին, մարդկանց ռեկետի են ենթարկում, մարդկանցից փողեր են վերցնում, մարդկանց ահաբեկում են, իրենց քաղաքական հակառակորդների նկատմամբ բանեցնում են ողջ քաղաքական ու իրավական, ողջ այդ ոստիկանական ճնշումները, ու ամենակարևորը, նաև անասելի ստախոսներ են, այնպիսի ստախոսներ, որ ակնհայտ իրողություններ այդ մարդկանց ցույց է տալիս, այդ մարդիկ ասում են, հոպ, սենց բան չի եղել, ով ասեց, միջև չի հասնում նրան, որ ուրիշ երկրի, այլ երկրի արտգործ նախարարը դուրս գա ասի, ախպեր, մենք բանակցում ենք, էլի դու սուտ ես ասում, տղա ջան, մենք բանակցում ենք փուլային տարբերակ, որ ինքն է կանգնի ասի, հա, բանակցում ենք, բայց ինչ պետք է, դենք բանակցում, ձեզ ինչ ինչ ենք բանակցում, միջև է ասում, ոչ մի բան չենք բանակցում։
ու հիմա էս ամեն ինչի ֆոնին, էս սամագոնի սուտն էլ, արդեն էլ անկեղծ անհաշվելի ստերի շարան է, ու գիտեք ոնց որ, երբ որ իրենք սուտ են խոսում, Նիկոլը երբ որ սուտ է խոսում, իմ համար ոնց որ լինի այնպես, որ օրինակ ես գալիս եմ գրասենյակ առավոտյան եւ գնում եմ տուն երեկոյան, չէ՞, այդ նույն իրողությունը, ինքը շատ նորմալ, շատ սովորական, շատ օբյեկտիվ երևույթ է, երբ որ Նիկոլ Փաշինյանը ըստ էության սուտ է խոսում, ու այս ստախոսությունը վաղը միսօրը միանշանակ ստանալու իրավական գնահատական, բայց մի շատ կարևոր արձանագրում ես սա թողելու եմ մյուս եթերների համար, սա չեմ զարգացնելու, բայց ես ասեմ մի բան, ուսումնասիրեք Ամերիկայում հայտնի գողացող, թալանող Բոնի եւ Քլայդ ամուսինների մասին, կարդացեք, ուսումնասիրեք, շատ հետաքրքիր նմանություններ կան, ու Աննան ու Նիկոլը ըստ էության Հայաստանի Բոնին ու Քլայդն են, մարդիկ, որոնք եկել են թալանելու, մարդիկ, որոնք եկել են մարդկանցից ունեցված քխալելու, մարդիկ, որոնք որ եկել են բյուջեն ուտելու ու իրանց մերձավորներին այդ բյուջեից գումարներ տալու։ Սրա մասին դեռ երկար կխոսենք, մոտակա օրերին մենք կունենանք համապատասխան եթեր այս թեմայով կոնկրետ, որովհետև սա շատ կարևոր թեմա է, շատ բացելու տեղեր կան այս կոռուպցիան, որը որ ըստ էության թաթախված է այս իշխանությունը, ուղղակիորեն այնքան արդեն շատացել է, որ արդեն այս տեսկրտուկներով է չեն կարող փակել։ Ու վերջում անդրադառնանք նրան, թե ինչ եղավ ազգային ժողովում այսօր առավոտյան, 3 ի դեպ 3 էլ շատ կարևոր ինչ տեղի ունեցավ, ուրեմն 3 ազգային ժողովում Հայաստանի Հանրապետության իշխող ուժի ղեկավարը, Հայաստանի Հանրապետության վարչապետը 40 րոպե, շուրջ 40 րոպե հանդիպում ունեցավ պարլամենտում ֆորմալ ընդդիմադիր կուսակցության ֆրակցիայի ղեկավարի հետ, նույն Էդմոն Մարոկյանի հետ, այսինքն Նիկոլը 3:40 րոպե հանդիպեց Էդմոնի հետ փակ դռների ետևում։ Չգիտեմ ինչ են խոսել իրենք, անկեղծ ասած չի հետաքրքրում, այսօր մարդիկ կան, որոնք ասում էին այսօրվա ծեծկրտուկն էին պայմանավորվում, այսօր որոշում էին ոնց անեն, որ իրանց ծեծը, որ ով ոնց ծեծի, չգիտեմ, մարդիկ, շատ մարդիկ վստահ են, որ Նիկոլ Փաշինյանը անձամբ է հրահանգավորել այսօրվա ծեծկրտուկը ու անձամբ հետևել է դրան այնտեղ նստած։ Չգիտեմ այնուամենայնիվ ինչ են խոսել, բայց մի շատ կարևոր բան, Նիկոլն ու Էդմոնը իրար տարբեր ժամանակներում մեղադրել են Սերժի հաճախորդ լինելու մեջ, նախկինում, ներկայում, երբ որ վանաձորում ընտրություններ էին, Նիկոլ Փաշինյանը էդ էր ասում, մինչև հիմա Ալեն Սիմոնյանը մեղադրում է Էդմոն Մարոկյանին այսօր էլ, որ ժամանակին քվյարկում էր կողմ, ժամանակին սենց, ժամանակին նենց, ու չգիտես ոնց երեք այդ հանդիպումը որևէ ձևով Էդմոնին հաճախորդ չսարքեց որևէ մեկի աչքի առաջ։ Ուրեմն ես ձեզ պարզ ասեմ, ես ունեմ այստեղ շատ ընդգծված վերաբերմունք, ու ասեմ ձեզ, ես վաղուց եմ ասել, որ օրինակ Էդմոն Մարոկյանը երբեք չի կարող ընդդիմադիր լինել գոնե ինձ համար, ես հիմա եւս մեկ անգամ պնդում եմ այդ կարծիքը ու ասում եմ, Էդմոն Մարոկյանը Նիկոլ Փաշինյանի հաճախորդն է։ Ու այս ծեծ բան եւ այլն դրանք տրամաբանական շարունակությունն են, հետևանքն են, պայմանավորված աշխատանք հասա։ Բայց երբեք ես չէի մտածի, որ ազգային ժողովում կարող է լինել այն, ինչ որ եղավ այսօր։ Ինչու, որովհետև ըստ էության Սասուն Միքայելյանը մի շատ կարևոր բան արեց, Սասուն Միքայելյանը ցույց տվեց, որ իրականում այս իշխանության դեմքը ինչպիսին է։ Նիկոլ Փաշինյանը վերջին 2 տարիների ընթացքում չի եղել մի հարթակ, որտեղից չխոսա ու չասի, որ այս պարլամենտը որակապես լրիվ ուրիշ պարլամենտ է։ Այս պարլամենտում այնքան խելացի մարդիկ կան, այս պարլամենտում լրիվ երիտասարդներ են, այս պարլամենտում էլ շմայիսներ չկան, այս պարլամենտում էլ մանվելներ չկան, այս պարլամենտում էլ հայհոյողներ չկան։ Ուրեմն վերջի մի քանի շաբաթվա մեջ Նիկոլիես ասած պնդումները մեկը մեկի հետևից երկվում են, մեկը մյուսի հետևից պայթում են։ Պարզվեց, որ այս պարլամենտը, այո, որակապես լրիվ ուրիշ պարլամենտ է, այս պարլամենտը ավելի վատն է, քան նախկինում երբևէ եղած պարլամենտը։ Գիտեք, վերջին անգամ իմ իմանալով պարլամենտում նիստերի դահլիճում ծեսկրտուք է եղել ՀՀՇ-ի ժամանակ։ Վերջին անգամ, այն 96 թվականից հետո, սեպտեմբերից հետո, երբ որ ԱԺՄ-ականները եկել են պարլամենտ, այդտեղ կռիվ է եղել եւ այլն եւ այլն եւ այլն։ Այսօր մեր պարլամենտը բոլորի աչքի առաջ իր ողջ հմայքով դուրս եկավ, ու մենք բոլորս տեսանք, թե մենք ինչ պարլամենտի հետ գործ ունենք։ Մենք գործ ունենք խուժան, մենք գործ ունենք քուչի մակարդակի, մենք գործ ունենք բիսետկի մակարդակի,
հազգային ժողովի հետ։ Ու սա ֆիքսելու է։ Սա ֆիքսելու է, սա ֆիքսելու է նաև ապագայի համար, սա սրանից այն կողմ, սրանից անդին չկա, չկա սրանից ներքև, ավելի հա, ցածրակարքանալու չկա, չկա ավելի ներքև ընկնելու հնարավորություն։ Այս պահին մենք ունենք պարլամենտ, որտեղ որ սա էլ շատ կարևոր արձանագրում, Նիկոլ Փաշինյանի ներկայությամբ, երկրի առաջին դեմքի ներկայությամբ մարդիկ իրար ծեծում են։ Ու մի հոգի չի խփում, է երկու հոգի չի խփում, երկու տղամարդ իրար խփում են, հարց չկա, նորմալ է։ Լավ է, վատ է, ինչ հա արդեն ասեցինք, դա խուժանություն է, բայց ենթադրենք դա եղել է։ Նախ Նիկոլ Փաշինյանի ներկայությամբ, դուք պատկերացնու եք Սերժ Սարգսյանի ներկայությամբ որևէ պարագայում, որևէ մեկ ամենաօդիոս կերպարները անգամ Սերժ Սարգսյանի ներկայությամբ իրենց թույլ տային պահել, այնպես ինչպես այս այսօր պահեցին ազգային ժողովում Նիկոլի ներկայությամբ, որ երկու խմբակցություններ, երկու խմբակցության ներկայացուցիչներ, մեկն էլ իրա։ Դուք պատկերացնու եք, ես չեմ պատկերացնում, ես ուղղակի չեմ պատկերացնում, ես Սերժ Սարգսյանի իշխանությունը քննադատել եմ միշտ, բայց այս համատեքստում այնտեղ այնքան ընդգծված հարգանք կար առաջի դեմքի նկատմամբ, որը միայն հարգանքի ենթակա է։ Ժամանակին մենք ասում ենք, տենում եք, չեն կարող իր մոտ ոչ մի, բայց հիմա հասկանում ենք, որ այ մարդ, դուք հասկանում եք, այս ուր ենք մենք հասել։ Երկրի ղեկավարն այնտեղ, ուրեմն սա առաջի դեպքը չի։ Գյումրիում ինչու՞ են բոշայակը ռիվը, այն որ մեկը մի ասում էր փչացած, մեկն ասում էր բան իրար, Նիկոլի ներկայությամբ էլ են որ անում էր, այ այդ էի ժամանակ անգամ։ Այս մարդուն չեն հարգում, ժողովուրդ, այս մարդը տարական հարգանք չունի։ Այս մարդու նկատմամբ չկա հարգանք, այս մարդուն իր կողմնակիցները, իր ընկերները չեն հարգում։ Մի քանի օր առաջ նորից համացանցում պատտվում էր բաներ, որ Նիկոլի ներկայությամբ մարդիկ իրար ծեծել են, ինչ որ մարդիկ, Նիկոլը ստիպած կանչել է անվտանգության։ Ինչու՞ եք ոնց էին հերքում, ոնց էին մերժում, ահ, դες բան ոնց կարա լինի եւ այլն։ Նոր Նիկոլի ներկայությամբ ազգային ժողովում վերջի ձևի լկտի, խայտառակ լկտի իրավիճակ ստեղծվեց Նիկոլի ներկայությամբ։ Ինքն ընդեղ նստած էր, կամ ավելի շուտ վերընգած էր ինքն ընդեղ։ Ինքն ընդեղ նստած իր ֆրակցիայի ամենա հայտնի կերպարներից մեկը թքած ունի, որ ինքն ընդեղ ով է, որ ով է Նիկոլը, որ մի հատ էս գոնը լենք կամ մի քիչ մեզ զուսպայինք։ Ու իրոք սա է վերաբերմունք իր նկատմամբ, ու էս իր թիմի վերաբերմունք ամբողջությամբ տրամաբանորեն գալիս ու շարունակվում է, ինչով ուրեմն քիչ է խփում են իրար, քիչ այդ քֆուրները տալիս են։ Այն Էդմոնի խմբակցության պատգամավորներից մեկը գնում է անվտանգության աշխատողներին, ասում է՝ եկեք իրար ծեծում են, անվտանգությունը սենց կանգնած է, ի՞նչ անեն, գիժը ներսնա, գիժի դեմը տենց իրար ծեծում են, մինչև գիժը չասի չեն կարող գան։ Ուրեմն այդ չեն կարող բաժանեն, մեկ էլ տենում ես հերվից եկան, ով եկավ, Խալումյանը, Նիկոլի ի՞նչնա, չգիտեմ, ընկերնա ի՞նչնա, հետևից Էդմոնին ճպ խփում է, այն մեկից գալիս է այն տրանսպերենսիի արտակը, բավջե այդ արտակի մասին ես չգիտեմ, ազգանունը չեմ հիշում այդ արտակի, բայց դուք պատկերացնում եք տրանսպերենսիում ինչ են սովորացնում սրանց, տրանսպերենսիում սրանց սովորացնում են, որ դու պետք է լես ոհմակի նման շական։ Էդմոնը աչքից լույսը չի, Էդմոնի մասին ես իմ կարծիքը բազմից արտահայտել եմ, ասեմ ավելին, ավելի վատ կարծիք եմ կան Ալենը Էդմոնի մասին, բայց արա, նիուժելի ձեր մեջ այդքան, արա դուք մեղք եք, ժողովուրդ, անկեղծ ես ես դնոյից, ես պոլի ներքևից արդեն էլ ոչ մի բառ չեմ կարող ասեմ, տրանսպերենսիի արտակը գետինը չես մտնում, արա դու այդ ո՞նց ես բան անում, այդ ի՞նչ ես անում, արտակ ջան, դա տղամարդու պահվածքա, կան թաքուն քացով խփում ես Էդմոնին, հլե Ղալումյանը մի քիչ ոչինչ, լավ, բայց դու տրանսպերենսիի աշխատող ես, բայց այս տրանսպերենսիում սովորաստում են տես տրանսպերենտը լնել, այդա ձեր թափանցիկությունը, այդա ձեր տղամարդկությունը, քաշել, գցել գետնին, գալ թաքուն խփել, դա գետինը մտնելու բան է։ Ու ասեմ, եթե ձեր մեջ մի տոկոս տես բան լներ, մի քիչ, ահա, ինքնասիրության նման ասեմ, չգիտեմ ինչի նման ասեմ, հա, մի քիչ դուք խղճի խայթ ունենայիք, մի քիչ ազնիվ լնեիք, ոչ մի ձեր տեղից չի եկել, այլև հելնելուց հետո իմ մանդատները վաղուց դրել էին։ Էդմոնն ու Սասուն իրար խփեցին, դա արդեն էդի լավ քաղաքական իրավիճակա, Նիկոլի ներկայության վրա մի խոսքով թքած ունեն այդ մարդիկ։ Բա դուք լավ հարցակվում եք Էդմոնին, դիշատի չի նման, շակալի նման Էդմոնին կողից խփում եք, բա դե անելու բանա, բա նայեմ ձեր երեխը դնա չէ այդ նայելու, հա մի սոր ցույց են չէ տալու, ունեք ես մտածելու եմ, որ ձեզ վերջի ձևի հանրության առաջ blaming shaming անենք,
Ես խնդրել եմ շատ բանով, որ anti-fake-ը հանի այդ վիդեոները ու ցույց տա հասարակությանը, թե ինչպեսին չպետք է լինի տղամարդը։ Ընթակուն խփող, մեշկից խփող։ Լավա, մեկը դ էլեկտրաշոկ չունեիք մոտներ, այդ քցեիք այդ մոնին գետնին, այդ այտենս վրով անցնեիք, էլի տրորեիք, մեկը դուք շատ եք։ Բա ամոթ, չի, բա ձեր ժողովը, ձեր երեխեքը, ձեր ընկերներն են այդ նայելու։ Հա այդ արտակը բաբշե տրանսպերենսի, կարող է Վարուժան Օկտանյանն էլ այտենս, բա Վարուժան Օկտանյանն է սովորացրել արտակին տենաս այդ շակալությունը անելը։ Տրանսպերենսի իրական վիճակն է, հա էսա սորոսականների, ինչպես կասեր պատվել Իմալյանը, սորոսականների իրական դեմքն է էս։ Էս են էս մարդիկ, շակալ, վերջի շակալի նման, թաքուն խփող, մեշկից խփող, սպանեիք էլի այդ մոնին, էլ կեք թողում մնար։ Կակրաս կարայք, եթե կասեք, էս մեկն այն, այն մեկն է, չէին բարձի ով էր վերջ սպանողը, կպլստայիք սաղդ։ Պարզվել այդ մոնը դժբախտ պատահարի զոհադարել։ Նա Ալենը կհելներ կհիմնավորեր այդ։ Խիչ արեցի։ Կարայք էտել անեիք։ Էտե հիմա էլ կարակ, հիմա էլ ուշ չի։ Գնացեք սպանեք, ես փորձեք։ Պատահական թող քաշքշուկի հետևանքով այդ մոնը մեռնի։ Մեկը կարակ դուք, լիֆտի մեջ դես մտի դու թաքուն Արտակ ջան կողից, կարաս Օկտանյանին կանչես նկարի ու մյա զեկույց տպի նոր գրանտ ստանա տրանսֆերենսի համար։ Դուք հայտարակ եք ելնելու։ Ապագայի Հայաստանում դուք տեղ չեք ունենալու։ Ձեր նման մարդիկ տեղ չեն ունենալու։ Որտեւ էտի ոչ մենք քաղաքական չի, էտի ոչ մենք հարգալից չի, էտի ոչ մենք տղամարդկային չի, այլ էտի ընդհանրապես դուրս է բոլոր տեսակի մարդկային հարաբերություններից ու մարդկային բարոյական ամենացածր նորմերից։ Մեշկից խփողը երբեք որևէ տեղում ծափահարությունների չի արժանանում։ Դուք այսօր էտ արեցիք։ Մենք վերջնական ֆիքսենք, որ ազգային ժողովը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը դա մի բիսետկա է փակ երկնքի տակ, որտեղ մարդիկ իրար հայհոյում են, անցնում են իրենց բոլոր սրբությունների վրայով, դեմ գնալով ողջ երբևէ Հայաստանում հայկական մենթալիզետին հատուկ երբևէ եղած նորմերին, խախտելով բոլոր գծերը, իրար անբարոյականի վաստակ են ասում, իրար ծեծում են։ Ֆիքսեք, սա է ազգային ժողովը, ու ազգային ժողովի այս որակը երբեք չի եղել Հայաստանում որևէ իշխանության ժամանակ։ Որևէ իշխանության ժամանակ Աժա ամբիոնից իրար չեն հայհոյել, իրար չեն ծեծել, ասենց ոնց որ ծեծեցին։ Որևէ իշխանության պատգամավոր, անգամ այն հայտնի վիդեո կա է, այն որ Հակոբ Հակոբյանը ազգային ժողովում օկտեմբերի 27-ից հետո ինչ որ հայհոյանք դրա տալի եւ այլն, անգամ այդ ժամանակ չկային մարդիկ, որոնք շակալի նման ասես կողերից գային ու այդ մարդուն խփեին։ Այսօր այս ազգային ժողովը ստեղ է, սա չծառայածների, Շուշիի ազատագրման օրը Արցախի հերոս դատողների, Ղարաբաղի հանձնողների, տղամարդկությունից կիլոմետրերով հեռու գտնվողների ու չկայացած իրաց կյանքում պիվեքի ավելի շատ պիվա պարտք եղած մարդկանց իշխանությունն է։ Ու չզարմանաք, որ ազգային ժողովում սա շարունակվելու է ոչ միայն ազգային ժողովում։ Լավ, Նիկոլի դեմը իրար դանակով չեն խփում, չնայած էդ էլ կարան անել։ Սրա մասին ոչ թե Նիկոլը պետք է մտածի, Նիկոլը արդեն էլ մտածելու ոչ մի պատճառ չունի։ Սրա մասին մենք պետք է մտածենք։ Սա պետք է լինի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեջ կոնսենսուս, որ նման բաներ չի թույլատրվում, չի կարելի։ Երբ որ դու գերպանդ այդ մանդատը գնում ես այնտեղ, դու պետք է լինես Հայաստանի Հանրապետության Հաշտոնյա կամ չգիտեմ, ազգային ժողովի պատգամավոր, ոչ թե մարդ, որը հելնում է մեկին սիլլում, ոչ էլ առավել եւս մարդիկ, որոնք որ հելնում են ու տենց շակալի նման մարդուն հետևից խփում են։ Այս շակալությունն ու այս ռազմորկեքի տրամաբանությունը, եթե չդուրս գա այս երկրից, այս երկիրը որևէ պարագայում չի ունենալու, ոչ միայն չկոնսկիսա կոնսոլիդացված ավտորիտարիզմ ենք մնալու, այլև մենք մնալու ենք քարանձավներում, ու սա պետքա բոլորի համար լինի ցուցիչ, ու իմ կարծիքով, եթե մենք այս կոնսենսուսները չունենանք, մենք ոչ մի լավ տեղ չենք գնալու ու չենք տանելու մեր երկիրը։ Համբերություն եմ մաղթում բոլորիդ, դիմացեք այս կրկեսին ու պատրաստ եղեք ավելի վատ բաների։ Լավա, նորից եմ ասում, մոտները զենք չկար այդ պահին։ Շնորհակալություն ուշադրության համար, գնանք հետևենք, տեսնենք դատարանը ինչ որոշումա կայացնում Ռոբերտ Քոչարյանի գործով։